Սուրեն Գրիգորյան։ Ես նախագծին առադառնամ։ Մեր ազգային ժողովի աշխատանքի որակը շատ ժամանակ ընկնում է այն պատճառով, մենք չենք կարդում։ Տիկին Սամսոնյան, դուք չեք կարդացել նախագիծը։ Եթե կարդացել եք միտումնա, որ խեղաթյուրում եք, վատ է։ Եթե չեք կարդացել, էլի վատ է։ Իսկ ինչի եմ պնդում, որ չեք կարդացել։ Չեք կարդացել, որտեղ չկա հակակոռուպցիոն գործերով դատարանների նշանակման հարց ես նախագծով։ Չկա, ուղղակի գոյություն չունի, չկա տենց բան այդ նախագծում գրած։ Հիմա դուք ասում եք, ես իմաստը չեմ տեսնում, ինչու՞մ չեք տեսնում, մի բանում, որը չկա։ Չգիտեմ, իմաստը որն է դրա մասին, եթե չեք կարդացել այդ նախագիծ, ինչի՞ եք դրա վերաբերյալ առհասարակ ելույթ ունենում։ Դուք իրավունք ունեք, ես բան չունեմ ասելու, բայց այդ ելույթը ինչ-որ ավելացված արժեք պետք է ստեղծի, չէ՞, ուղղակի չի։ Երկրորդ, այսինքն ես հարակի ձեկուցող եմ, դուք հավատում եք, որ ես չգիտեմ այդ նախագծում ինչ ա գրած, ասում եմ, չկա հակակոռուպցիոն մասը դեռ։ Մինչև սաղնային փուլում Իդրաֆտում կար, հետագայում քննարկումներով հանվել է։ Հիմա միջդատական վարույթի նկատմամբ դատական հսկողության մասին ա բացառապես։ Երկրորդը, չեք կարդացել, որովհետև հնարավոր չի այդ նախագիծը կարդալ, տեսնել, որ այդ դատավորների բարձրագույն դատական խորհուրդն ա նշանակում ընտրում, ու դրանից հետո ասել ձեզ հաճելի դատավորներ։ Այսինքն դուք պնդում եք, որ այսօր բարձրագույն դատական խորհուրդը կատարում է իշխանության պատվերները և իշխանության նշած դատավորներին ինքը ընտրելու է պարտադրաբար, տենց պնդում կատարում եք, ուզում եմ հասկանալ։ Մենք նախագիծ ենք ընդունում, ասում ենք ԲԴԽ-ն պետք է ընտրի, ոնց ենք մենք ԲԴԽ-ի միջոցով մեզ հաճելի դատավորներ նշանակում, այդ կբացատրեք, հասկանամ, պետք է հասկանամ, որ կարինամ հակադարձեմ, բայց մտավախություն ունեմ, որ չեք բացատրելու, որովհետև չկա այդ դրամաբանություն։ Շնորհակալություն։